Շատ հաճախ մեզ հարցնում են. ինչ կլինի, եթե գներն աստիճանաբար բարձրանան եւ իմ այսօր կուտակած գումարը ապագայում կորցնի իրական արժեքը։ Այս մտահոգությունը ուղղակիորեն առնչվում է ինֆլյացիայի հետ, երբ ժամանակի ընթացքում աճող գների հետևանքով նվազում է գումարի գնողունակությունը։ Տես, քո եւ հազարավոր մարդկանց կուտակած գումարները հավաքվում են կենսաթոշակային ֆոնդերում։ C Kvadrat Ampega-ն, որպես կենսաթոշակային ֆոնդերի կառավարիչ ընկերություն, այդ գումարները ներդնում է տարբեր ֆինանսական գործիքներում, օրինակ՝ ավանդներում, բաժնետոմսերում, պարտատոմսերում եւ այլն։ Դրա շնորհիվ քո գումարը ավելանում է։ Նպատակն է, որ գումարի աճը լինի ինֆլյացիայից ավելի բարձր, որպեսզի ոչ միայն չեզոքացնի ինֆլյացիայի բացասական ազդեցությունը, այլ նաև ապահովի գումարի աճ իրական գներով։ Իսկ ծայրահեղ վատատեսական սցենարների դեպքում պետությունը երաշխավորում է քո գումարները ինֆլյացիայով ճշգրտված։ Լավ նորությունը այն է, որ դու կուտակում ես ապահով ու բարեկեցիկ ծերություն ունենալու համար։ Իսկ նույնիսկ ամենավատ սցենարի դեպքում քո գումարը երաշխավորված է պետության կողմից, այսինքն չի կորում։ Փաստացի, C Kvadrat Ampega-ի կառավարած ֆոնդերը ստեղծման պահից աճել են 130%-ով, որը էական բարձր է տվյալ ժամանակահատվածի գնաճից և բավականին տպավորիչ արդյունք է։